Իսրայելցիների մի մասը որոշեց փախչել Եգիպտոս, փախչելով Նաբուգոդոնոսորից, չնայած Աստված նրանց ասել էր գնալ Բաբելոն, բայց նրանք հրաժարվեցին դա անել։ Երեմիա 42:18, որովհետև այսպես է ասում զորաց Տերը, Իսրայելի Աստվածը. ինչպես որ թափվեցաւ իմ բարկությունն ու իմ սրտմտությունը Երուսաղեմի բնակիչների վրա, նույնպես պիտի թափվի ձեզ վրա իմ սրտմտությունը, երբ որ դուք Եգիպտոս գնաք, եւ դուք պիտի լինեք անեծք եւ զարմանք, եւ նզովք ու նախատինք, եւ այլեւս չեք տեսնի այս տեղը, որովհետեւ նրանք չէին ուզում հնազանդվել Աստծուն։ Աստված նրանց այնտեղ ուղարկեց, որպեսզի նրանք ազատվեն կուռքերից։ Մի խաղացեք Տիրոջ հետ, բարեկամներս։ Աղոթենք։ Հայր, հիմա ես աղոթում եմ բոլոր նրանց համար, ովքեր իրենց սրտերի խորքում դեռևս չեն հավատում քո խոսքին։ Օգնիր նրանց հավատալ, Տեր։ Ես հիմա հանդիմանում եմ ամեն չարիքին եւ ասում եմ. հեռացեք այս մարդու կյանքից Հիսուսի անունով։ Ամեն։